Երեք դե օբյեկտները Photoshop-ում կարելի է ներկել օգտվելով տարբեր մեփերից, այսինքն քարտեզներից։ Ենթադրենք մենք ունենք այս խորանարդը եւ այստեղից մենք ընտրում ենք brush tool-ը, ակտիվացնում ենք մեր մոտ 3D paint վահանակը, property վահանակը, եւ այստեղ մենք ունենք paint on menu։ Այս մենյուն մենք նաեւ կարող ենք գտնել paint on target texture, որը նշանակում է ներկել համապատասխան տեքստուրայի վրա։ Եվ այժմ եթե մենք ակտիվացնենք օրինակ այստեղից diffuse-ը, ապա մենք կարող ենք ներկել այս մեր տեքստուրան այն ներկով, որը մենք ընտրել ենք, այսինքն մենք ներկում ենք diffuse map-ի վրա։ Այժմ եկեք ընտրենք cube material-ը եւ այստեղ որպես bump map load անենք որևէ մի նկար, մեծացնենք bump-ի տոկոսը, որպեսզի տանք խորություն, եւ այժմ ընտրենք վրձինը։ Եթե մենք ընտրում ենք brush tool-ը եւ ընտրում ենք 3D paint վահանակը, այստեղից մենք կարող ենք ընտրել bump, որը նշանակում է մենք այժմ կներկենք սև եւ սպիտակ վրձինը, եւ մենք կարող ենք փոփոխել այդ բամպը։ Դուք տեսնում եք ինչպես է նա փոփոխվում։ Եվ քանի որ մենք ունենք բամպ քարտեզ, որը մենք այստեղից կարող ենք բացել, դուք կարող եք տեսնել, սա մեր բամպ տեքստուրան է կամ քարտեզն է, որի վրա մենք արդեն կարող ենք ներկել, անենք որևէ փոփոխություն, save անենք եւ այդ փոփոխությունը կհայտնվի մեր օբյեկտի վրա։ Եթե մենք այստեղից ցանկանանք ներկել որևէ մեկ այլ տեքստուրայի վրա, որոնց մեջ կարող է լինել specular color-ը, անդրադարձման համար թափանցիկությունը, shininess-ը, պայծառությունը, self illumination-ը, այսինքն ներքին illumination գույնը, reflectivity-ը, անդրադարձումը, roughness-ը, հրախորտուբորությունը եւ խորություն դեպթը, ինչպես նաեւ diffuse-ը։ Մենք այստեղից կարող ենք ընտրել ցանկացած քարտեզ, եւ եթե մենք ուզենանք ներկենք, Photoshop-ը մեզ կբաց մի պատուհան, որը կասի, որ մենք չունենք opacity texture։ Այդ տեքստուրան Photoshop-ը մեր համար կստեղծի, եթե մենք սեղմենք OK-ը, կբացվի այս վահանակը, որտեղից մենք կստեղծենք նոր ֆայլ։ Եվ այժմ դուք տեսնում եք, որ մեր layer-ներում մենք ունենք opacity։ Եթե մենք բացենք այս opacity-ն եւ այստեղ ներկենք համապատասխան ընտրենք օրինակ այստեղից գույն, եւ թափանցիկության համար դուք ինչպես գիտեք, սև եւ սպիտակ մասերը համապատասխան ցուցանտերն որպես թափանցիկ եւ ոչ թափանցիկ, այսինքն մենք այստեղից կարող ենք գտնել սև գույնը եւ ներկենք։ Եթե մենք ներկում ենք այս տեքստուրայի վրա, սև ենք անում նրան, ապա դուք տեսնում եք, որ մեր խորանարդը դառնում է թափանցիկ, քանի որ այն մասերը, որը մենք որ ներկել ենք համապատասխան սև եւ սպիտակ գույնով, լինում են տեսանելի եւ ոչ տեսանելի։ Այն այժմ մենք կարող ենք կարգավորել ընտրելով cube material-ը եւ փոփոխելով opacity հատկությունը։ Այսպիսով Photoshop-ում մենք կարող ենք ներկել ամեն մի տեքստուրայի վրա առանձին, կամ եթե մենք չունենք այդ տեքստուրան, ապա այդ տեքստուրան Photoshop-ը մեր մոտ ավտոմատ ստեղծում է։